Այս երիտասարդները խոսում են կոռուպցիայի մասին, բայց ամենամեծ կոռումպացվածները ու տալանչիները իրանք են։ Իրանք շատ խորամանկ են, շատ խորամանկ ձևերով են տալանում մեզ բոլորիս։ Տեսեք, պարզ օրինակ, գնում են Քարոզ արշավի, տեսակ ինչքան մարդիկ են իրենց հետ տանում տարբեր մարզեր, տարբեր բնակավայրեր, ինչքան մեքենաներ են ուղեկցում այս կապիտուլանտին։ Եվ այդ ամենը արվում է մեր բոլորիս գումարներով, պետ բյուջեի հաշվին։ Տպավորություն են ստեղծում, որ ունեն աջակիցների մեծ բանակ, տասնյակ հազարավոր մարդկանց, բայց իրականում այդպես չէ։ Եվ այդ հազար և ավել դոլարները, որ ծախսում են այդ ֆեյքերը պահելու համար, եթե մենք հաշվենք և հասկանանք, թե այդ գումարով քանի ուսուցչի կամ քանի բժշկի աշխատավարձ կարող ենք բարձրացնել, կհասկանաք, որ նրանք այդ շղարշը, այդ տպավորությունը ստեղծում են մեր բոլորի հաշվին, մեզնից գողանալու հաշվին։ Դրա մասին կարող ենք խոսել շատ երկար, կարող ենք խոսել նրանց անհիմն բաժանված պարգավճարների մասին, կարող ենք խոսել նրանց չհիմնավորված ծախսերի մասին, անգամ պատերազմի ժամանակահատվածում, և խոսքը ասում են, գողն առաջինն է գոռում գողացան, որ իրան չմեղադրեն։ Պատիվ ունեմ Դաշինք, քվեաթերթիկ համար 6։